ԵՊԵԿ նախկին նախագահ, ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանն այսօր ձերբակալվել է, հայտնում է ազգային անվտանգության ծառայությունը։ Նա ԱԾԵ է բերման ենթարկվել պաշտոնական դիրքի չարաշահման և առանձնապես խոշոր չափերով գույք վատնելու հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակում։ Այսօր առավոտից ԱԱՑ-ի աշխատակիցները խուզարկում էին Խաչատրյանի ու նրա մերձավորների տարածքները։ Լուր նորվա երկրորդ կեսին հաստատեց իրավապահ կառույցի ղեկավարը։ Խաչատրյանի պատկանող տանը, բնակարանում, առանձնատանը, տարածքներում, ինչպես նաև Գագիկ Խաչատրյանի հետ կապ ունեցող այլ անձանց տարածքներում և առանձնատներում, զուզարկության հետ կապված որևէ բան չեմ կարող ձեզ ասել, որովհետև դա նախաքննության գաղտնիք է, երբ որ արդեն կլինի ժամանակը, ամբողջովին կլուսաբանվի և կհրապարակվի բոլոր մանրամասները։ Միլիոնավոր դոլարների չարաշահումներն ըստ Արտուր Վանեցյանի տեղի են ունեցել Գագիկ Խաչատրյանի պաշտոնավարման տարիներին։ Թե խոսքն ինչ գումարի մասին է, ԱԱՑ տնօրենը չմանրամասնեց։ Հիշեցնեմ, Սերժ Սարգսյանի կառավարման օրոք Խաչատրյանը զբաղեցրել է պետական բարձր պաշտոններ, 2008-ին նա նշանակվել է ՊԵԿ նախագահ, իսկ 2014-ից 16 թվականներին եղել է ֆինանսների նախարար։ Թե ինչու հեղափոխությունից միայն 1 տարի անց Խաչատրյանը հայտնվեց իրավապահների ուշադրության կենտրոնում, Վանեցյանը պարզաբանում է։ Ազգային անվտանգության ծառայությունը շատ ներողություն պատվերով այս կամ այն անձին կամ ցանկություններով որևէ դեպքում չի ձերբակալում կամ գործողություններ չի իրականացնում։ Կատարվել է մեծ ծավալի աշխատանք, հավաքվել են ապացույցներ, որոնց համակցությունը այսօր մեզ թույլ է տվել իրականացնել այդ գործողությունները։ Խաչատրյանն այս գործով նախկինում մի քանի անգամ հարցաքննվել է, բայց վկայի կարգավիճակով, նշեց Վանեցյանը։ Իսկ թե հիմա ինչ կարգավիճակ ունենա ՊԵԿ նախկին նախագահը, ըստ ԱԱՑ տնօրենի կորոշի քնչական դեպարտամենտը։ Խաչատրյանի հետ միասին ԱԱՑ-ի բերման ենթարկվել ու ձերբակալվել նաև նրա ազգականներից մեկը՝ ՊԵԿ ներքին անվտանգության վարչության նախկին պետը։ Մի հոգաւորը կարող եմ ասել, Կարեն Խաչատրյան, ով ՊԵԿ-ում եղել է, եթե չեմ սխալվում, ներքին Վանեցյանն այսօր չբացառեց գործն այլ հոդվածներով համալրելու հնարավորությունը, ավելի ուշ պարզդարձավ նաև, որ Գագիկ Խաչատրյանը մեղադրյալի կարգավիճակ ունի հատուկ քնչական ծառայությունում քննվող առանձնապես խոշոր չափերի վատնում կազմակերպելու հոդվածով հարուցված քրեական գործի շրջանակում։ ՀԿՑ խոսնակ Մարինա Օհանջանյանը լուրերին հայտնեց, քրեական գործով պետությանը պատճառված 800 միլիոն դրամի վնասը վերականգնվել է, նախաքննությունը շարունակվում է։ Անուշ Մուրադյան, լուրեր։